Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հրճակի։ Օրջան, այսօր էլ որոշեցի, որ ահագին հարցեր կան մեզ, թղթի վրա հարութը սաղ բերելա, ասենք պատասխանեմ այն հարցերին, որոնք իսկապես գիտելիքի հեռնչությամբ հնարավորություն են տալիս ինչ-որ բանի շուրջը խոսել, պատասխանեմ այդ հարցերին և հարցերին պատասխանելուց հետո, ասենք մեկ կամ երկու կամ նույնիսկ երեք հանդիպում հնարավոր է, որ պետք կլինի այս հարցերը տեղավորել, նոր անցնենք ռեալ ինչ-որ գիտելիք մատուցելուն, որտեվ այնուամենայնիվ այն գիտելիքը, որը ես ձեզ համար կարդում եմ կամ անում եմ, ես ազնվորեն ասեմ, մի անգամ լսելով դժվար տեղ հասնի, պետք է լսեք մի քանի անգամ, և երկրորդը, եթե լսում եք գիտելիքը կամ եթե լսում եք այն ինչը, որ ես հիմա մարդիկ կան, որ ինձ հարցեր են տալի, ես ուղղակի ուրախանալուց չեմ իմանում ինչ անեմ, որ ասենք այդ մարդը կարողացել է այդպիսի հարց առաջարկի ինձ, պետք է ուրիշ գործով չզբաղվեք, ինչ կլինի, երբ որ լիովին հանդարտ եք, երբ որ եփել եք ձեր ճաշը, արել եք ձեր գործերը և ազատ եք, որպեսզի ձեր ամբողջ ուշադրությունը լինի այն բանի վրա կամ այն բանի կողմը, ինչի մասին ես խոսում եմ, եթե իհարկե ուզում եք տեր դառնալ այն գիտելիքին, որ ասացներից մեջ կարողանում եք գտնել, սա նրա համար եմ ասում, որ ես վերջերս մի քանի մարդկանց եմ հանդիպել, որոնք ինձ ոնց ասեմ, ոնց որ որպես գովաբանություն, որ ես ճաշեփելիս միշտ միացնում եմ ձեր հանդիպումները և լսում եմ, համել գործս եմ անում, ես ազնորեն ասեմ, որ նման ձևով վարվելու դեպքում ոչ ձեր ճաշից եք բան հասկանալու, ոչ էլ ձեր լսածից եք բան հասկանալու, բայց կլինի, որ դուք անընդհատ լսել եք Բարոյան Ռաֆիկին ու ոչինչ չգիտեք, այդպես չլինում, այսինքն ես ուզում եմ, որ այդպես չլինի, կներեք իհարկե, որ այս թեման արձարծում եմ, բայց հասկանում եմ, եթե ժամանակ եք վատնում և եթե ունեք նպատակ, ապա ձեր վատնած ժամանակը պետք է անպայման ձեզ հասցնի ձեր նպատակին, եթե չի հայտնվում, եթե չի հասցնում նպատակին, ապա իզուր եք ծախսել այդ ժամանակը, ես շատ եմ ուզում, որ իզուր ոչ մի բան չծախսեք, միայն այդ պատճառով եմ խոսում, հիմա գնանք առաջ, Աննա Ծատրյան, պարոն Բարոյան, չինական վիշապի մասին կարող եք մի փոքր խոսել, շատ հետաքրքիր է, վիշապը ստեղծվել է Արարչի կողմից, ամենակարող աստվածն է ստեղծել, երեք գլխանի կարմիր վիշապին, թե ու բազմակետ։ Ես նորից արդեն որ երրորդ անգամ բոլորիդ համար ճշտեմ իմ հասկացած կամ իմ գիտակցածը Աստված և Արարիչ գաղափարների շորջը, հասկանում եք, այդպիսի գաղափար ունի միայն հինդուականությունը, հինդուականության մեջ կա գաղափար, երբ որ բրահմա Արարիչ Աստվածը գրվում է մեկ մեծատառով և մեկ էլ փոքրատառով, ուրեմն փոքրատառով գրվում է բրահմա աստծու այն մակարդակը, որը հինդուականությունը հասկանում է որպես էներգիայի հավերժական հոսք տիեզերքում, որը իր մեջ ամփոփել է բոլոր դրսևորված և չդրսևորված բաները, որի մասին ինչ-որ մեկը ի վիճակի է մտածել, իսկ որ այդպիսի բրահման փոքրատառով գրվող նա սեր չունի, նա դրսևորման որևէ ձև չունի, նա դրսևորվում է միայն մարդկանց կողմից արարված աշխատանքներում, որոնք լինելով գաղափար դառնում են առարկա, ես չգիտեմ կարողացա հասկանալի ասեմ, հասկանում եք, երբ որ դուք ուզում եք ինչ-որ բան անել, նախ և առաջ դուք մտածում եք այդ ինչ-որ բանի մասին, եթե դուք ուզում եք, ոնց ասեմ, ահա, ուզում եք ստեղծել բաժակ, ինչի եք ուզում ստեղծել բաժակ, մենակ մի պատճառով, ձեր զահլեն գնացել է բուրը բրով աղբյուրից ջուր խմելուց,
ձեր զահլեն գնացել է, եթե կա ծորակ, վերանմոտեցնել ծորակից խմել, թափել դոշերի վրա։ Դուք զզվում եք արդեն հիմա, ոչ հարկավոր է ստեղծել մի բան, որ ես ոչ այսպես անեմ, ոչ այնպես։ Այդ մի բանը ինչ կարող է լինել, այդ մի բանը կարող է լինել առարկա, որը իր մեջ ջուր է տեղավորում։ Հիմա հասկանում եք, դա բավական բարդ process է, դա այնպես չի, որ միանգամից ձեր մոտ ամեն բան կստացվի։ Դուք կարող եք այդ առարկան ստեղծել դույլի չափսերով, բայց դույլի չափսերով ջուրը բարձրացնել, խմելը նույնքան տառապանքի խնդիր է։ Դուք կարող եք այդ առարկան դարձնել մատնոցի չափ, այն մատնոցով ինչքան անգամ պետք է ջուր վերցնեք, խմեք, որ դրա համար գալիս եք օպտիմալ եզրակացության, որ դա պետք է լինի սենց մի բան։ Բայց այդ բոլորը ժամանակ է ուզում։ Հիմա եթե դուք այդ ինչ որ բանը արեցիք, ապա այդ տեսակետից հինդուականության առումով, հինդուական գաղափարի առումով, դուք չդրսևորված բրահմային որպես առարկա թույլ տվեցիք, որ նա դրսևորվի որպես բաժակ։ Եվ որովհետև ասենք, դա այդպես է հասկացվում, այդպիսի բրահման, որպեսի տարբերվի այն մյուսից, որի մասին հեզա կխոսեմ, գրվում է փոքրատառով։ Իսկ մյուս բրահման, արարիչ բրահման, որ նյութական աշխարհները արարում, նա արարվում է Հիրանյագարբհա կոչվող ոսկե ձվից, այդ ձուն լողում է առաջին փոքրատառով գրվող բրահմայի հավերժական օվկիանոսում, նա ինքն է իրան արարում, ծնվում այդ երկար խոսակցությունը, բայց հինդուականության գիրքը արդեն տպարանում է եւ շատ շուտով ինձ թվում է լույս կտեսնին, ու շատ շուտով ստերեվույթին մի ամիս կքաշի ամենակիչը, ոնց հասկանում եմ։ Եվ այնտեղ ավելի մանրամասն այս գաղափարները կարող եք տեսնել։ Հիմա մեծատառով գրվող բրահման արարում է նյութական տիեզերքը, արարում է մարդկանց, մնացած ամեն ինչը, որոնք նյութական դրսևորում ունեն, այդպիսի բրահման սեր ունի, նա տղամարդ է, եւ ասենք նրա կյանքի տարիները հինդուական հաշվարկում շատ մեծ թվեր են, ես ուղղակի հիմա այդ մասին չխոսեմ, էլի, լրջորեն շատ մեծ թվեր են։ Հիմա այս տեսակետից ես տարբերում եմ արարիչը, որը էներգիայի հավերժական հոսք է ողջ արարչությունում, բայց իմ գաղափարի արարիչը այնքան էլ չի համապատասխանում հինդուական սիստեմի բրահմա փոքրատառով գրվող արարիչին։ Ինչ պատճառով չի համապատասխանում, հայոց լեզուն ես հազար անգամ ասած կլնեմ եւ միլիոն անգամ էլ կասեմ, ուղղակի գանձա, ուղղակի եթե մենք գինենք այդ լեզուն, արարիչ բառի մեջ ար բառարմատը կրկնվում է երկու անգամ։ Գաղափարի տեսակետից դա կատարյալ անիմաստություն է, որովհետև եթե լեզվական կանոններին ենթակա բառը գրվեր, նա պետք է գրվեր արիչ, բայց գրվում է արիչ, ինչի համար արիչ, որտեվ իմ տեսակետից այն ինչ որ դրսևորվում է նյութական աշխարհում որպես ինչ որ բան, ինչ որ առարկա, ապա դա դրսևորվում է, երբ որ մարդը առաջին արը կամ Աստվածը առաջին արը, ոնց ավելի ճիշտ կհամարեք, դա մեծ տարբերություն չունի, ես ազնվորեն եմ ասում, համագործակցում է մյուս արի հետ։ Եթե առաջում դնում եք արարիչին, ապա երկրորդը լինում է մարդը, բայց նրանք երկուսն էլ արար են, այսինքն մենք որպես մարդ այդ արարիչի շատ փոքր ինչն ենք, կրկնօրինակն ենք, շատ փոքր կոպիան ենք, շատ փոքր հոգևոր, ասենք ինչ որ տեղ ներսում կայծորիկի, որ մեր գիտակցությունն է եւ որը ռեալ արարիչի մասն է եւ որը մեր ֆիզիկական մահվանից հետո անպայման պիտի միանա, եթե կարողացել է անհատականություն ձեռք բերի իր անհատականության միջուկին, իսկ եթե չի կարողացել, ուրեմն պետք է միանա արարիչին։ Ես փորձեցի հասկանալի ասել, ինչքան որ դա հնարավոր է ասել առանց գիտելիքը սպանելու, ինչ կլնի, փորձեք հասկանալ այդ ինչ որ որը։ Խնդիրը այսպիսին է, եթե դուք նայում եք, չէ՞ որ դուք ձեր բոլոր, լավ, ոնց ասեմ, մի ուրիշ ձևի, դուք ունեք երեխա, երեխային Աստված ապահում, ճիշտ է, ժողովրդական խոսքա խոսվում է, հիմա հենց խոսքա դա, հասկանում եք, դուք
Երեխան, երբ որ արդեն սկսեց քայլել, դե երբ արդեն սկսեց չոչանել, դուք արդեն իրան հետևել չեք կարող։ Նա կգնա այնտեղ, որտեղ իրան հետաքրքիր է, եւ որտեղ հաստատապես իրան ինչ որ վտանգ սպառնում է։ Իսկ դուք ինչ եք անում այդ պահին, դուք հեռախոսով խոսում եք չգիտեմ ում հետ։ Ձեր տուն եկելա ձեր քույրը, եկելա ձեր հարևանուհին, դուք սուրճ եք խմում եւ նրա չոչանողը ձեր չոչանողի հետ ինչ որտեղ չգիտեմ ինչ անում։ Այդ դեպքում ո՞վ է նրան պահողը, հասկանում եք։ Այս տեսակետից հասնում որ երեխային Աստված ապահում։ Էդի հլե այդ ժամանակ, բա մեծ ժամանակ։ Հիմա այս տեսակետից եթե նայելու լինենք, արարիչը ի վիճակի է արարել Աստվածներ, որպես իր կամքի կատարողներ, որոնց ասենք կարող է տալ ժամանակի առումով այնքան ժամանակ, որ նրանք սեփական գիտակցություն աճեցնեն բավական բարձր մակարդակի։ Նրանք եթե գիտակցեն արարիչի հետ համագործակցելու ձևը, դա մի բան է, եթե չեն գիտակցի, դա էլ ուրիշ բան է, որտեղ արարիչը կարող է գտնվել ներսում եւ ներսից տալ գաղափար։ Միգուցե մի քիչ դժվար բաներ եմ ասում հասկանալու համար, բայց մենք ուղղակի ելք չունենք, մենք պարտավոր ենք սա հասկանալ։ Մինչև հիմա չենք հասկացել, ինչի նման է մեր վիճակը։ Լավ, մեր ասենք իմ ու ձերը հատկապես չեմ ասում, ինչի նման է այն մարդկության վիճակը, որ այսօր ապրում է երկրագնդի վրա։ Հիմա դառնամ վիշապներին, այսքանը ասելուց հետո, Ծատրյան Աննա ջան, վիշապ անունը գործածվում է միայն հայոց լեզվում եւ գործածվում է միայն Հայաստանում հայերի կողմից։ Մնացած ժողովուրդները ունեն ոչ թե գոյական անուն, այլ ունեն ածական անուններ, որոնց ընդհանուր գաղափարին նոր տրվում է գոյական անուն որպես հասկանալու ձև։ Եվ ձեր ուշադրությունը հրավիրեմ մենակ մի բանի վրա, որ ինչպես որ ասեցի, ում որ կտա ժամանակի ավելի տևական ժամանակ գիտակցություն աճեցնելու համար։ Ինչ եք կարծում, եթե դինոզավրերը երկրագնդի վրա գոյություն են ունեցել, մի քիչ կլորացնելով, եթե ասենք միլիարդ տարուց ավելի, ապա նրանք չէին կարող այդ միլիարդ տարվա ընթացքում ստեղծել երկու ձեռք, երկու ոտք, քիթ բերան ականջ ունեցող ֆիզիկական մարմին, որի գիտակցությունը բարձր է, թեկուզ ասենք իմ տեսակետից մինչև այն աստիճան, որ նրանք կարողանում են մտքով կառավարել իրենց շրջակա միջավայրը։ Ես պիտի ասեմ, որ ձեզանից շատ-շատերը նույնպես մտքով կառավարում են իրենց շրջակա միջավայրը, բայց բնավ չեն գիտակցում, որ կառավարում են։ Ստեղ ես չեմ ուզում խորանամ, ես ուզում եմ, որ դուք ինքներդ ուշադրություն դարձնեք այս հանգամանքին, որի մասին խոսեցի, եւ կարողանաք հասկանալ ու տեսնել, ինչպես եք դուք կարողանում կառավարել ձեր շրջակա միջավայրը եւ այդ միջավայրում ստանալ այն, ինչը որ դուք ուզում եք ստանալ։ Վիշապները որպես համակարգ, դուք կարող եք հետազոտել, ասենք, հայկական ժողովրդական հրաշապատում հեքիաթներում, 10 հատորով հայ ժողովրդական հեքիաթները լույս են տեսել, հրաշապատում հեքիաթները վերաբերվում են առաջին հատորին։ Այնտեղ շատ բան կա, որոնք ուղղակի անհարմար է հեքիաթ անվանել, բայց ինչպես անեին մեր նախանիները, որպեսի ճշմարտությունը կարողանային անխաթար մեզ հասցնել, որպեսի ինչ որ մեկը, եթե գլուխ ցավացներ, կարողանար հասկանալ, ինչի հետ գործ ունի ինքը։ Ես չգիտեմ ինչի են չինացիները պահպանել վիշապի պաշտամունք կոչված ծիսական, ես ստիպված եմ ասեմ ծիսական, այսպես կոչված ժողովրդական տոնահանդեսները, բայց հայերը
վիշապների մասին ունեն երկակի կարծիք։ Վիշապ, որը օգնում է մարդուն հասնելու իր նպատակին, եւ վիշապ, որը մարդկանց օգտագործում է իր նպատակների համար։ Աննա ջան, սրանից ավելի խորանալ ուղղակի ներկապահին չեմ ուզում։ Հաջորդը Տաթև Քոչինյան. Բարև ձեզ, հարգելի Ռաֆիկ Բարոյան, ձեր խոսքը պետք է եթերներում հնչի, վաղուց չեք անում, մի նոր շունչ է պետք, նոր մտածելու համակարգ, ձեր օգնությամբ արթնացրեք քնածներին, հարգանքներով Տաթև Քոչինյան։ Տաթև ջան, քնածին արթնացնելուց հարկավոր է սարսափելի զգուշ լինել, որպեսի չվախենա։ Ես կարծում եմ, որ ինչ որ անում եմ, զգուշ եմ անում։ Աննա Ծատրյան, պարոն Բարոյան, եթե Ալիևը եւ Էրդողանը վարձել են ամենալավ էքստրասենսներին, ինչ անեն այս մեր անհասկացող կառավարությունը, եթե չգիտեն ինչ է նշանակում էքստրասենսորիկա հասկացողությունը, եթե չեն հասկանում, որ Հայաստանի վրա արտաքնապես ներազդում են թե կառավարության վրա, թե սահմանում կանգնած զինվորի վրա, երբեն ուշքի գալու մեր ազգային ժողովի եշերը, չգիտեմ, Աննա ջան, երբեն ուշքի գալու։ Ինչ կլինի, բոլորի չատ եմ խնդրում, մի նայեք, թե ձեր կողքը ինչ ա կատարվում, նայեք, թե ձեզ հետ ինչ ա կատարվում, որտեղ են ինչ-որ կատարվում ա ձեզ հետ, կատարվում ա ձեր ուզենալու պատճառով, նստեք և գլուխ ցավացրեք, ինչի եք դուք ուզում են բանը, որը երբ որ ձեզ հետ կատարվում ա, ձեզ մնավ դուրս չի գալիս, և ինչպես եք կարողանում դա անել, չէ որ անում եք, և շատ եմ խնդրում, ոչ մեկին մի մեղադրեք, ինչ որ անում եք դուք։ Շարունակում ենք։ Մենուա Իսկանդարյան, ողջույն պարոն Բարոյան, ինձ էլ է հետաքրքրել, թե ինչու է ԱՄՆ-ն ամենամեծ դեսպանատունը սարքել Հայաստանում, եթե գիտեք, կասեք, խնդրեմ, և հիմա էլ Չինաստանը ավելի մեծն է սարքում Հայաստանում, դրսի երկրները փորձում են ունենալ Հայաստանի մասեր, նախապես շնորհակալ եմ։ Մենուա ջան, չգիտեմ ինչի ա տենց, բայց տենց ա։ Էդուարդ Կարենի Աբրահամյան, պարոն Բարոյան ջան, բայց եթե վերևում պայմանավորվել ես որևէ մեկի հետ, ապա ինչու նա պիտի չգա, կամ որ պարագայում կարող է լինել, որ այն հոգին, ում հետ ունես համագործակցության պայմանավորվածություն ֆիզիկական աշխարհում, չի գալիս, ինչու, դա երբ է լինում։ Էդվարդ ջան, քո հարցը շատ երկար պատասխան ա ուզում, եթե կարողանամ, ասենք, կարճով փորձի կարճով բավարարվել, մենք ազատ ենք մեր բոլոր գործողություններում, և այստեղ, և այնտեղ, և ազատ ենք վարվելու ընենց, ոնց որ մենք ճիշտ ենք համարում, և այստեղ, և այնտեղ, մենակ թե կամի խնդիր, եթե մենք նյութական աշխարհում բավականաչափ էներգետիկ կեղտ ենք հավաքում, իսկ դա հավաքում ենք, երբ որ որոշակի մեր գործողություն գնահատում ենք որպես նեգատիվ, որպես բացասական, որպես մեր սխալ, որպես մենք վնաս պատճառեցինք ինչ-որ մեկին, ապա երբ որ հայտնվում ենք աստրալ աշխարհում, երբ որ հայտնվում ենք հոգի մակարդակում, մինչև այդ էներգետիկ կեղտերից չմաքրվենք, մենք ծնվել չենք կարող, որովհետև նախ այդ կեղտը չպետք է երկրագնդից դուրս գա և տարածվի առարջությունով մեկ, և երկրորդ կեղտոտ վիճակով գալ ստեղ, երբ որ դու կեղտի մեջ ես, ինձ թվում է ոչ մի հաճելի բան դրանում չկա, նույնիսկ մարդկային տեսակետից դրանում հաճելի բան չկա, այնպես որ պայմանավորվել ասածդ էս կարգի ա, չկա պայմանավորվել, ոնց որ ստեղ մարդկային ձևով եք հասկանում, կա պայմանագիր, Բարոյան, Ռաֆիկը պետք է հանդիպի Էդուարդ Կարենի Աբրահամյանի հետ, Էդուարդ Կարենի Աբրահամյանը չի ուզում Բարոյան Ռաֆիկի հետ անձամբ հանդիպի, նայում ա Բարոյան Ռաֆիկի հանդիպումները, որից հետո գրում ա, պարոն Բարոյան ջան, բայց եթե վերևում ու այդ կարգի բաները, հասկանում եք, եթե դուք այդպիսի պայմանագիր, Էդուարդ, ինձ հետ ընդեղ կնքած չլինեիք այս ձևով հանդիպելու մասին, աչքների տայրևում, որ դուք ընդհանրապես այս հանդիպումը որևէ ձևով կհանդիպեիք, կգտնեիք, կամ ոնց ասեմ, ձեր աչքին չերել լրիվա, դուք պրոստը լիքը կողքով կգնայիք, դուք թքած կունենայիք այդ կարգի բոլոր բաների վրա,
ձեր կողքով լիքը մարդիկ են գնում անընդհատ, դուք մի հատ ուշադրություն դարձրեք, նրանց իսկ քանիսի հետ եք հարաբերվում, իսկ ինչա, այն մյուսների հետ, որոնց հետ չեք հարաբերվում, նրանք դրան արժանի չեն։ Ստեղ չի լինում արժանի և չարժանի խնդիր, ստեղ լինում է, ում հետ ունեք պայմանագիր, որի հիման վրա դուք պետք է նրանից ինչ-որ բան սովորեք կամ ինչ-որ բան սովորացնեք, այդպիսի մարդկանց հանդիպում եք։ Ընդունենք, թե դուք եկել եք, բայց, չերես ձեր վերևի Էդուարդ Կարենովիչ, տեսնում եք, որ լիքը մարդիկ էլ ստեղ չեն, ձեր պայմանագրերը կատարել չեք կարող, հետևաբար պարապ-սարապ տեղը պետք է ժամանակ վատնեք։ Այդ դեպքում դուք թողնում և գնում եք։ Բայց թողնում գնում եք, ասա Հարութ։ Ինքը ես էլ այդ հարց ուզում տա, ինքը ասում է, այդ խիա, որ պայմանագիրը կնքելուց հետո չեն գալիս, դա տենում ես չկան, եթե կնքել են, խի չեն եկել։ Չեն գալիս մի պատճառով, եթե պայմանագիրը կնքելուց հետո, ախր մենակ կնքելը հաշիվ չի, դուք պետք է ընտրեք այն ժամանակահատվածը մարդկության պատմության մեջ, ոնց ասեմ, այսքան պատմություն, 0 Քրիստոսի ծննդյան 0 թիվ և 2021 թիվ, բազմաթիվ երկրներ, բազմաթիվ քաղաքական իրադրություններ և բազմաթիվ ընտանիքներ, դուք ինչ դասեք ուզում սովորեք, դուք պետք է ընտրեք երկիրը, պետք է ընտրեք պատմական ժամանակաշրջանը, պետք է ընտրեք ընտանիքը, պետք է ընտրեք հորը և մորը, որոնց գաղափարը, տվյալ ժամանակի գաղափարը, օժանդակում է, որ դուք ձեր կյանքի դասերը կարողանաք սովորել։ Ես ոնց ասեմ, որ ձեզ հասկանալի լինի, ընդունեք, թե դուք եկել եք սովորելու, որ ծեծելը կամ կռվելը կամ չգիտեմ ինչ է, մարդուն շատ մեծ վնաս պատճառել է հոգեկան, և դա չպետք է լինի, դա լավ բան չի։ Հիմա խնդիրը, ձեր հերը ձեզ չի ծեծում, ձեզ ոչ մեկը երբեք չի ծեծում, դուք այդ դասը ոնց եք սովորելու, որ ասենք ծեծելը լավ բան չի։ Հասկանում եք, եթե ծեծում եք դուք, ապա ձեր տեսակետից դա շատ էլ լավ բան է, խո ձեզ չեն ծեծում, իսկ եթե ձեզ են ծեծում անընդհատ, դուք պետք է անենց հայր ընտրեք, որը ձեր ջարդը տալիս է, իսկ այդպիսի պարզում է, որ ասենք այդ մարդը ձեզ բնավ չի ծեծում, ինչի չի ծեծում, ուսուցիչ է, իրան պատիվ չի բերում։ Լավ, նավի կապիտանը 10 տարով գնացել է, չգիտեմ որ ջանդամները լողանալու, իր նավով չի գալիս, բա ո՞վ պետք է ձեզ ծեծի։ Հիշացնեմ, որ ժողովրդը ճիշտ ասում, մոր ծեծածը ոչ մեկը երբեք չի հիշում, հոր ծեծածն էլ չի մոռանում, այդ կարգի բաներ են։ Եվ ընդհանրապես, Էդվարդ, ախր էսի շատ երկար խոսելու բան էլի, այսքանով բավարարվի, ինչ կլինի, մեռնեմ քեզ, հարցեր շատ կան էլի։ Արփի, ողջույն, իսկ ո՞րն է պատահական մահվան, որը ինչպես դուք նշեցիք, բոլորովին էլ պատահական չէ, և ինքնասպանության տարբերությունը, եթե նույն պատճառով է մարդը կյանքին վերջ տվել, արդյոք նույն բանը չէ։ Արփի ջան, նույն բանը չէ։ Նախ չի լինում պատահական մահ են պատճառով, որ նույնիսկ հասուն տարիքում, նույնիսկ ինձ նման բիզա մարդը, մինչև չնստի և ինչ-ինչ պատճառներով մահ չկանչի, այդ մահը չի գալիս։ Ես ինչքան ասեմ, ինչ ձևով ձեզ հասկացնեմ, որ ամեն ինչ տեղի է ունենում մեր ցանկության համաձայն։ Տարբերությունը չակերտներում պատահական մահվան և ինքնասպանության միջև էսպիսին է, քանի որ ֆիզիկական մարմինը Արարիչի կողմից նվեր է հոգուն, որպեսզի նա գա ֆիզիկական երկիր և իր գիտակցության աճը ապահովի, և մարդը գնում է ինքնասպանության, իր ձեռքով կազմած կյանքի ծրագրին չհարմարվելու պատճառով, նկատի ունեցեք, ապա նա ընդամենը դրանով այդ Արարիչին ասում է, թքած ունեմ վրա այդ արքոն նվերը քեզ, պետք չի, ես ինչ ա, որտեղ չի ուզում հասկանա, որ կյանքի ծրագիրը, որով ապրում է, ինքնա կազմել, ում հետ պետք է հանդիպի, ինքնը նախատեսել այդ հանդիպումը, ինչի հաշվի չի առել իր հոգեկան ոնց ասեմ, այդ հնարավորությունները, ասենք մինչև ինչքանին ինքը կդիմանա։ Ի դեպ, կա մի տխուր բան ինքնասպանության մեջ, որը դե որ առիթն եկել է խոսելու, խոսեմ, չէ՞ որ ինքնասպանի հոգում ռեալ դժոխք կա, եթե այդ մարդը կարողացել է գնա ինքնասպանության։ Չգիտեմ, կարողանում եմ հասկացնեմ, բայց
ինչ կլինի, ծանրու թեթև արեկելի, թե ես ինչ եմ ասում հիմա։ Աստրալ ոլորտում, որտեղ մենք հայտնվում ենք ֆիզիկական մարմնի կորստից հետո այս երկրի վրա, իրականանում են մեր մոլոր մտքերը, իրականանում են ակնթարթորեն։ Դե հիմա եթե ես իմ հոգեկան դժոխք վիճակով հայտնվել եմ աստրալ ոլորտում, ինչ եք կարծում, ես ինչ մտքեր եմ ունենալու այնտեղ։ Այո, իմ հոգեկան դժոխքը նյութականացնելու եմ աստրալ ոլորտում անմիջապես, ինձ էլ դնելու եմ այդ դժոխքի ուղիղ կենտրոնում։ Փառքաստծո քրիստոնեական եկեղեցին մեզ բոլորիս հստակ գիտելի քատվել, թե դժոխքը ինչպիսին պետքա լինի, այլ ճիշտ ինչպիսին է, որ գնանք ընդեղ, հանկարծ ուրիշ բան չսարքենք, հա, ոչ, պետքա լինեն պոզավոր, պոչավոր բաներ, ինչ է, տանտեր, սմբակավոր, սատանեք, պետքա լինի կպրե կարասներ, մեջ մեզ վառում են, մենք ոչ մեռնում ենք, ոչ խաշվում ենք, բայց ցաղորը այդ կարասի մեջ, շտո զա գադստի։ Մի բանը ուզում եմ ձեզ հաշիվ տակել, ինչ կլինի, հայություն, մեռնեմ ձեր սրտին, արտաքին աշխարհը մեզ թշնամի չի, մենք չենք պայքարում բնության դեմ, ինչ որ բան ձեռք բերելու։ Մենք համագործակցում ենք։ Կհամագործակցեք նույնիսկ նյութական աշխարհում, նյութական մարդկանց հետ, կհամագործակցեք ազնվորեն, դուք կշահեք և ձեռք կբերեք ձեր ուզածը, դուք կդիտարկեք որպես թշնամի, դուք կունենաք թշնամի, դուք կպայքարեք ինչ-որ բանի համար, այդ պայքարը ձեզ կթշնամացնի նրա հետ, ում դեմ կամ ում բանով դուք պայքարում եք, դիտի դժվար է տեսնել, պայքարում եք, որ ինչ լինի, միգուցե ուղղակի ապրեք, և ապրեք երջանիկ, ձեր ձեռքնա, չէ։ Դավիթ Գալատյան, անգլերենով, հարգելի Բարոյանի, երկու հարց ունեմ, ով էր Գյուրջիևը, հայը, բացի հայից էլ որ ազգի հետ կարող է ամուսնանալ։ Դե ես ինչ գիտեմ, ով էր Գյուրջիևը, Գյուրջիևն էր էլ է։ Բոլորն ասում են, որ նա Ստալինի հետ սեմինարիայում դասի է գնացել Թիֆլիսում, բոլորն ասում են, որ պատերազմի ժամանակ եկել է Ստալինի կողքն է եղել, իրան գուշակել է, ինչը ոնց պետք է լինի, ուշեմ, բոլորը ինչ ապուշություն ասես, որ չեն ասում։ Գյուրջիևը Ֆրանսիայում դպրոց է ունեցել, աշակերտներ է ունեցել, հագին գրքեր է հրատարակել, դե Գյուրջիևն է, հիմա ինչ ասեմ։ Բայց ինքը էլի տենց սերպազնագետ էզոթերիկ, ոնց որ տենց բաներ է գրում, չէ, թեմաներով, ինքն էլ է ոլորտից։ Այո, ինքն էլ է ոլորտից։ Ինքը գնացել է Տիբետ, այն ժամանակ, երբ որ Տիբետը դեռ Տիբետ էր, ուղղակի Տիբետի անուն տվող ժամանակակից էքստրասենս խարդախապեպաները, ոչ մեկը չգիտի, որ 49-51 թվականներին անցյալ դարի Տիբետում տեղի է ունեցել տիբետացիների գենոցիդը չինացիների ձեռքով, և տիբետցիների հոգևոր առաջնորդը Դալայ լամա 14-րդը մոտ 250,000 իր հավատակիցների հետ Տիբետից անցել է Հնդկաստան, և հիմա լոկալ անգլավ տերիտորիայով ապրում է Չինաստանում, այդքան տիբետացիների հետ։ Տիբետում կան իհարկե Տիբետում ապրողներ, որոնք չինացիներ են և տիբետական իմացաբանական սիստեմի հետ բացարձակապես ոչ մի կապ չունեն, բայց դա կապ չունի, այդ բոլոր նրանք, որ կլսեք, ես գնացել եմ Տիբետ, այնտեղ ես ասեմ, հա, Տիբետում բոլորից սպասում են, երբ պետք է ասնեք, որ ձեզ գրկեն, համբուրեն, ու ասեն, ախպեր ջան, հիմի արի դու տիբետերեն չգիտես, ջանդամը գիտենաս, բայց դու այս գիրքը կարդա, հեսա կսովորես, կայֆա, չէ, դե մի խափվեք էլի։ Հայը, բացի հայից էլ որ ազգի հետ կարող է ամուսնանալ, ոչ մեկի, հայը կորած է, եթե ամուսնացավ ուրիշ ազգի հետ, և ապրեց ոչ Հայաստանում, որտև ուրիշ ազգի հետ, եթե ամուսնանա և ապրի Հայաստանում, այդ ուրիշ ազգը շատ արագ հայանում է,
Իսկ եթե դրսումը հայը կորածա, լավագույն դեպքում հային չափազանց լավ մորթազեր ծանող սերունդ ատալու այ այն ազգին, որի մեջ ինք ապրում է եւ որի աղջկա հետ ամուսնանում է եւ իր արունը տալիս է այդ ազգի երեխային։ Ես հիշացնեմ, երեխան պատկանում է մորը, նա հորը չի պատկանում։ Իսկ մի խաթունը, որ բանա, ինչա հերագիրա, ինչա SMS ղրգեց մեծ մհերին, որ մարդուս խոսք ես տվել, արիստե որ ինձ երեխա տաս, նա չգիտեր ումից ինչի համար է երեխա ուզում։ Ֆլորա Մանուկյան. Բարև ձեզ, պարոն Բարոյան, խնդրում եմ ասեք, ինչ է նշանակում Ֆլորա, ուղղակի լ տառի համար անհանգիստ եմ։ Ֆլորա նշանակում է ծաղիկների աշխարհ։ Ֆաունա նշանակում է բնություն։ Այդ երկու բառերը սովորաբար իրար հետ հոմանիշ օգտագործում են լատիներենը։ Իսկ լ տառի համար ինչ ես անհանգստանում, Ֆլորա ջան։ Լ տառը նշանակում է ընդամենը, որ դու լուրջ խնդիրներ ունես կռիվ տալու քո ներսում առկա էգոիզմի հետ, եւ այդ էգոիզմը կարողանաս ենթարկես քեզ, եւ ոչ թե դու ենթարկվես էգոիզմին, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը, որը թալանեց ամբողջ հայությունը, բոլորիս աղքատացնելով եւ դարձնելով մուրացկան ընդամենը մի գիշերվա ընթացքում։ Շատ անասուննն է, չէ՞, բայց եւ առանց ամոթանելու հլը դեռ կարող է գնալ Հայաստան քիչա, դեռ ահագին էլ ստեղ բան ունի, ինչ որ կողմնակիցներ ունի, իհարկե։ Լիլիթ Քրունգյան, չէ, դրա համար չէ, որ հայերիս ուզում են ոչնչացնել։ Ես իհարկե Լիլիթ ջան չեմ հասկանում, թե ինչի ես ստեղից սկսել եւ ում հետ ես վիճում այդ առումով։ Ամբողջ աշխարհի գրեթե բոլոր պետությունների իշխանությունները համաշխարհային կառավարման կենտրոնի գլխավորությամբ, համաշխարհային կառավարման կենտրոն գոյություն ունի, ջանս, գոյություն ունի չափազանց հարուստ մի քանի տասնյակ ընտանիքների միություն, բայց նրանց համաշխարհային կառավարություն չես ասի, այն տեսակետից, ոնց որ մենք հասկանում ենք, երբ որ ասում ենք կառավարություն։ Վայ, դա շատ երկար խոսակցությունա, չսկսեմ էլի, Լիլիթ ջան։ Կա, բայց այտենց չի, ոնց որ դու գրել ես։ Գլխավորությամբ Անգլիա, ջհուդա մասոնակաբալիստները, աղջի ջան, այկո, լորդերի պալատ, լավ, ստեփակագիծը բաց, փակ մեղայասուն, այլ մոլորակից եկած կամ այլ մոլորակայինների կողմից ստեղծված բիոմարթիկ են, ովքեր ցանկանում են հավասարվել արարչացիններիս, հատկապես արարչին, նրանք ունեն էպիֆիզ, այսինքն չեն կարող հասնել արարչին տիեզերքի էլեկտրամագնիսական 9-րդ դաշտին, վայ քո, աղջի ջան, ես ինչեր գիտես դու, որի տերը կատարյալն ու բացարձակն է, ար արական յան էներգիան, էգ իգական ին էներգիան, ակ տիեզերք պլյուս բնություն, արեգակ լիլո, հուդայի ժողովուրդը, եվրեիները կամ յահուդիները եւ իրենց պիղծ Եհովա, Յահվե Աստվածը, չար ոգին, որն իր ստեղծած ժողովրդի աղոթքների շնորհիվ դարձավ 6-րդ դաշտի տեր, որպեսզի ավելացնի իր էներգիան, ստեղծեց քրիստոնեությունն ու մուսուլմանությունը, եւ այդ ժողովուրդների աղոթքի էներգիայով լիցքավորվելով հասավ մինչեւ 7-րդ դաշտ։ Ես դժվար եմ հասկանում, Լիլի ջան, թե երբ որ ասում ես 6-րդ, 7-րդ դաշտ, դա ի՞նչ է։ Այդ իսկ պատճառով նրանք վրեժ նախանձ ունեն 9-րդ դաշտի ժառանգ առաջացին հայերիս հանդեպ։ Նու բրատան, հավանաբար հասկանալով, որ ոչինչ չեն կարողանել, դրա համար էլ որոշել են չիպավորել մարդկանց, որպեսզի ամբողջովին իրենց ենթարկեն, դարձնեն եւ դրանով խեղճացնեն, հաղթեն արարչին։ Դժգոհությունը կարամ հասկանամ, Լիլիթ ջան, բայց մնացածը, ինչ որ գրում ես, քո արկա մակարդակն է այդ գիտելիքի առումով,
վրան այնքան ավելացնելու բան ունես էլ դուսուս, որտեղ լիքը բան հաստատապես այդպես չի։ Ոչ թե դու սխալ գիտես, տես, ես չեմ ասում դու սխալ գիտես, ուղղակի այդ այդպես չի, ոնց որ դու ասում ես, կա ինչ որ բան, բայց ոնց դու ասում ես, այդպես չի։ Եվ շատ եմ խնդրում էլի, թշնամի մի ունեցի, ունեցի հակառակորդ։ Հակառակորդը քեզ ստիպում է, որ դու հզորանաս, հզորացի ինչ կլնի։ Նրանց խիստ ձեռը տալի, որ դու լինես իրանց թշնամի։ Այդ դեպքում հեշտ է քո հախից գալ, որտև քո ատելությունը, քո այդ կարգի նեգատիվ մտածողական սիստեմը դեպի իրանց քեզ թուլացնում է իրանց համեմատ, իրանց հանդեպ մեղայաս ու համեմատ չէ, քեզ թուլացնում է, դու չպետք է թուլանաս, դրա համար դու չունես թշնամի, դու ունես հակառակորդ, եւ այդ հակառակորդը ճար չունի, հենց միայն իր հակառակորդ լինելով ստիպում է, որ դու հզորանաս, եթե հզորացար ով աննա քո դեմ, որ դարում ուզում ալնի, մենք կանգ միշտ, հերինե մնացականյան, ինչ որ հտտպս, ինչ որ մպս, մպս, ես չգիտեմ ես ինչա։ Սայթ լինկա։ Ով դե լավ էլի, ես պարապեմ։ Հերինե մնացականյան, հարցս այսպիսին է, ինչ եղավ այստեղ այդ ճակատագիրը, արդյոք դուք կապը պահում եք իր հետ։ Ես արդեն ասել եմ, հա, այդ հտտպս այդ տղեն, հա, այդ տղեն էլ ինձ վաղուց չի զանգում, հետեւաբար իր համոտ ամեն ինչ շատ լավ է, բայց սկզբնական շրջանում զանգահարել է եւ զանազան բաներ հարցրել 3 կամ 4 անգամ, պատասխան ստացել է եւ հիմա շատ լավ է։ Ես ինչ ասեմ, որ ձեզ համար հասկանալի լինի, ես երբեմն ուրախանում, ես ուրախանում եմ, երբ որ ինձ ոչ ոք չի զանգում, ինչի, ես նեղ օրվա հանգեր եմ, ես վատ օրվա խորհրդատուն եմ, լավ, եթե ինձ չեն զանգում, ուրեմն իրանց համար շատ լավ է, եւ դա հիանալի է, որ ինձ չեն զանգում, ուրեմն իմ կարիքը բնավ չունեն, եւ շատ լավ է, որ իմ կարիքը չունեն, թող մարդիկ երջանի կլնեմ եւ թող իմ կարիքը չունենան, ինչ կլնի։ Արթուրյան, պարոն Բայ Արթուրյան, անգլերեն տարերով ես գրել, էսի ես կկորանամ էլի մինչև ես մանդեր տարերը, Հարութը դու ջահել ես, առ։ Ուրեմն, պարոն Բարոյան, ձեզ մի հարց ունեմ եւ կխնդրեմ, որ պատասխանեք հարցիս։ Մենք շատ հին ժողովուրդ ենք, հազարամյակների խորքից ենք գալիս եւ մեր ազգի հետ քայլել են եգիպտացիներ, բաբելոնացիներ, ռոմեացիներ եւ այլի շատ-շատերը, նրանք այսօր չկան, բայց մենք հայերս կանք ու դեռ պետություն ունենք, ճիշտ է, դեգրադացված վիճակում է հայ ազգը, բայց դեռ գոյություն ունի։ Հնարավոր է արդյոք, որ այս ինչ որ կատարվում է մեր ազգի հետ, դա մեր ազգի պատմության վերջին էջն է։ Հնարավոր է, ինչպես մեր էպոսի վերջում փոքր մհերը մտավ եւ փակվեց քարանձավում, մեր ազգն էլ պիտի նույն վերջաբան ունենա։ Դուք իմաստուն մարդ եք, խնդրեմ պատասխանեք հարցիս։ Դենց էլ գրել ա, դուք իմաստուն մարդ եք։ Դե ինչ կար կարթացի։ Այ քո։ Դե մի ես որ այդ մարդի հույսերը չարթարացնեմ, հիմի պատկերացնում ես ինչ վիճակի մեջ եմ դնելու ես ինձ իրա մոտ։ Արթուր ջան, ես իմաստուն չեմ, ես հայ եմ։ Ես ուղղակի իմ սաղ կյանքում գիտակցական գիտելիք եմ որոնել այն հարցերի շուրջը, որոնք հետաքրքիր են եղել ինձ համար։ Եթե հիմա հանգամանքներ ունենց են դասավորվել, որ այդ իմ ձեռք բերած գիտելիքը այսօր հետաքրքիր են շատ-շատերի համար եւ նրանք բոլորը պատկանում են իմ ժողովրդին, ավելի ճիշտ պատկանում են այն ժողովրդին, որին պատկանում եմ ես, ապա այդ պատիվը վերում իմ ժողովրդին, ոչ թե ինձ։ Ես չգիտեմ, կարող եմ հասկացնեմ, եթե մարդիկ արդեն իրանց կյանքը կազմակերպելու, ավելի ճիշտ կազմակերպելու համար զգում են, որ իրանք իմացության կարիք ունեն։ Մենք վերջ չունենք։ Մենք սկիզբն ենք։ Մենք արմատն ենք։ Մի հարց մենակ ուզում եմ ուշադրությունները հրավիրեմ,
եւ Արթուր քո եւ մնաց բոլոր մնացած հայերին, որ ես հանդիպումը առիթ կունենան ինչ որ ձևի գտնելու եւ լսելու։ Դու ճիշտ ես, մենք կանք ամենասկզբից շումերներ, եգիպտացիներ եւ հետո զանազան մանդերմունդեր երեխեք, մանկապարտեզի վիճակ։ Տիկ մոտ 14000 տարվա մեջ, որ մարդկությունը ջրհեղեղից էս կողմ գոյություն ունի, ոնց է որ հայության քանակը եւ իր հայկական լեռնաշխարհում եւ հարավային եւ հյուսիսային միջագետքում երբեք չհասավ 10 միլիոն թվին։ Իսկ չինացիներն ու հնդիկները միլիարդներով են։ Արթուր ջան, մենակ մի բանը կարամ ասեմ, ինչի վրա էլ որ մտածելու ունեք, թե ինչի մենք երբեք մեր քանակը 10 միլիոն թվին չի հասել, առավել եւս չի գերազանցել։ Ես դա ձևակերպում եմ այսպես. այս երկրագունդը 10 միլիոն արդար ու ազնիվ մարդու ծանրությունը չի կարում տանի քանդվումը, ավերվումը։ Չկա վերջի մեջ, շատ են ուզում լացնեն։ Դե ինչ կա որ էլի սեղմեցին։ Զսպանակը երբ որ շատ սեղմում, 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 ես գալիս ապա, որ էլ արդեն սեղմելու տեղ չկա։ Ինչքան կարաս այդ զսպանակը սեղմած պահես, որը սկսեց բացվել, հետո որ որ այդ որ սեղմում ա, ինչ ա անելու։ Մենակ ձեռը չի տանելու է։ Ես ազնվորեն ասեմ, ես հիմա զսպանակ բացողներ եմ սարքում, որոնք գիտակցաբար պետք է անենեն, ինչ որ պետք է անեն, որոնց ընտանիքներում երեխեք են մեծանում, որոնք ես ինչ որ լսում են կլսեն եւ կանենեն, ինչ որ պետք է անեն, անեն իմացությամբ, անեն գիտելիքով, ձեռք բերեն ինչ ուզում են եւ ոչ մեկին վնաս չպատճառեն։ Մենք վերջ չունենք, մենք ունենք սկիզբ, մենք չունենք վերջ, եւ մենք միակն ենք, որ նյութական աշխարհում, երբ որ ամեն բան ինչ որ գոյություն ունի, ունի սկիզբ եւ ունի վերջ, հայերը միակն են, որ ունեն սկիզբ, չունեն վերջ։ Հայ եզակի թիվը, եթե ուզում ես դարձնես հոգնակի, ապա ուզած չուզած պիտք է ասես հայեր։ Ով ա էրը? Հայերի հնագույն, նյութական մարմին ունեցող աստվածը, որը մենակ են պատճառով, որ եթե մենք երկու հոգի ենք, մենք արդեն հայեր ենք, մեզ հետ ա մշտապես, բայց մեզ հետ ա, եթե մենք միասին ենք, եթե մենք կուր ենք, եթե մենք մեր ներսում երկրի մասերի բաժանված չենք, ինչ է այսօր կա, եթե ուզում եք, որ ինչ որ որը տեղի ա ունենալու տեղի ունենա, որ էրը, որ ինձ շատերն են ասում, չես կարող ինձ աղոթք ասել, էրը գա այս անի, էրը գա այն անի, էրը ստեղ ա միշտ էլ։ Նա ոչինչ անելու իրավունք չունի, բայց նա իրավունք ունի մեզ տա գաղափար, ինչը ոնց անենք, բայց անողը մենք ենք։ Վերջին 30 տարում, ես չգիտեմ այդ հանճարը, այդ խավար հանճարը ով էր, որ կարողացավ հասկանալ, որ մեզ
ոչնչացնելու չասեմ, ոչնչացման ճամփան բռնել տալու համար հարկավոր է, որ երկրի ներսում քանդվի ընտանիքը։ Եվ քանդվում է։ Երկրի ներսում քանդվի հավատը, եւ քանդվում է։ Եվ վերջապես, որ այդ երկիրը բնակեցնող ժողովուրդը հպարտանալու ոչ մի բան չունենա։ Ինչ կլինի։ Ժողովուրդ ջան, Արթուր ջան, ինչ ունենք մենք այսօր հպարտանալու բացի մեր անցյալից։ Մեզանից որևէ մեկը մտածում է ապագա կերտելու մասին, որպեսզի ինչ որ քայլեր անելով հասնենք այդ ապագային։ Ոչ։ Մենք ունենք երկու եղեռնի հուշարձան։ Երկու։ Մեկը ծիծեռնակաբերդում, մեկը եռաբլուրում։ Երրորդը երբ ենք սարքելու։ Չէ՞ որ Աստված երրորդություն է սիրում։ Եթե սիրում է իհարկե։ Ես մի հանդիպումը սրանով ավարտենք, էլի։ Նեղվեցի, որ սենց եմ խոսում, բայց ուրիշ ինչպես խոսամ։ Երբ պիտի մենք ստեղծենք ինչ-որ բան, որով հպարտանում ենք։ Ես ոնց ասեմ, ախր ժողովուրդ, եթե ուզում ենք ունենանք հզոր, մենք լրիվ երջանիկ, ոնց ասեմ, այ հա, ես Բարոյան Ռաֆիկս լրիվ երջանիկ եմ, որտեղ է լնեմ, ես պետք է ունենամ հզոր հայրենիք։ Հզոր հայրենիք։ Մտածեք այդ մասին։ Հզոր հայրենիքը այդ փողը չէ, դա Դոդի Գագոն չի, դա Ռոբա Քոչարյան ենիքը չի։ Դա ինչ որ բան է, որը բոլորս ունենք, բոլորս որտեղ էլ լինենք, այդ ունենք։ Ինչ է կարող լինել դա։ Մտածեք էլի։ Ո՞վ ասել, որ դուք չունեք այդ հարցի պատասխանը ձեր ներսում, որը բոլորիս համար է։ Ձեզ տեսնեմ իմ ժողովուրդ։ Ես անգամ վահ համար ես կանա։